լաբորատորիա լավ տանջում ենք գիտնականներին, մի բան ու մի քանի անգամ նկարում ենք, ցենց իրենք վերջում արդեն հոգնած աչքերով մեզ են նայում, բայց ես միշտ իրենց ասում եմ, որ հետո որ տեսնեք ինչ լավ նեղել, լույսյան, հաստատ դուք էլ չեք փոշմանի, որ այդքան ժամանակ եք դրամադրել։ Երբ ես սկսեցի լուսաբանել գիտություն, շատ քիչ պատկերացում ունեի գիտության մասին ու այն ամենը, ինչ ընդհանուր էս ոլորտից եւ տարբեր գիտակարգերից եւ ընդհանուր գիտության կառավարումից սովորել եմ լուսաբանման ընթացքում թեմայից թեմա։ Սկզում ես էլ չգիտեի ինչ էի անում, ես ուղղակի փորձում էի ինչ-որ բաներ։ Իհարկե այդ շրջանում շատ օգտակարեր են, որ գիտուժը եւ ASTC-ի հիմնադրամը դասընթաց կազմակերպեցին մի քանի ամիս լրագրողների համար եւ նաեւ գիտության ներկայացուցիչների համար։ Ամենահիմնական կարևոր բաները, որոնք պետք էին սկսելու համար, այնտեղ ես իմացա, նախ համայնքից մարդկանց հետ ծանոթացա, գիտական համայնքից, երկրորդ ես հասկացա, թե մոտավորապես ինչին կարելի է ուշադրություն դարձնել, հա, բարդ թեմաների մեջ խորանալիս, որտեղից սկսել, ոնց դա փոքր-փոքր, հա, պարզ մասերի բաժանել եւ ամեն պարզ մասը հասկանալով ի վերջո այդ ընդհանուր մեծ բարդ երևույթը հասկանալ։ Մենք միշտ ենք ունենք։ Գիտես չէ։ Բնագիտական առարկաներ չեմ սիրել ու հատկապես բնագիտական, հա, ուղղությամբ խմբեր լաբորատորիաներ գնալը ինձ համար սկզբնական շրջանում ինչ-որ վախենալու բան էր շատ։ Ես արդեն մանրավանության կես էներգետիկայի եւ կենսատեխնոլոգիայի լաբորատորիայում եմ։ Ես արդեն մանրավանության կես էներգետիկայի եւ կենսատեխնոլոգիայի լաբորատորիայում հասնում եւ սուրճի նստվածքը հավաքած կփոխացեմ դետալներին, որոնք մեզ արդեն կպատմեն, թե ինչ կապունի այս նստվածքը մանրավանության հետ։ Լաբորատորիայից ներս շարքը ինֆոկոմունի իմ ամենասիրելի պրոյեկտներից մեկն է։ Մենք ամեն անգամ գնում ներխուժում ենք ինչ-որ լաբորատորիայից ներս, մեր լույսերով, կամերաներով, հա, մեր հարցերով, հասկանում ենք այնտեղ ինչ է կատարվում եւ այն ամենը, ինչ որ այնտեղ կատարվում է, դուրս ենք հանում եւ հասանելի ենք դարձնում հանրությանը։ Հանում ես, տանում ես, կշռում ես։ Հանելով այդ շերտերի սենյակ, որ արդեն կոլբա, ջուր եւ այլն նախապատրաստ են ու լցնեն։ Շատ կարեւոր բաղադրիչ են տեսանյութերը այս մեր հոդվածների, որովհետեւ մենք փորձում ենք ոչ թե գնալ ասել, դե դուք փորձ արեք, մենք նկարենք, այլ ասում ենք, եկեք դուք փորձ արեք, բայց համեն պատմեք, թե դուք ինչ եք անում։ Մեզ համար փորձություն է, որ թե գիտնականներ են ամբողջովին տերմինների մեջ, մեկ էլ չգիտեմ, այսքան գրամ նատրումի քլոր եւ այլն, ասում եմ, չէ, եկեք մի հատ էլ, ու տենց նկարում ենք այնքան, մինչեւ իրենք էլ սովորում են, այսպես շատ պարզ, հա, մարդկային լեզվով, չակերտավոր մարդկային լեզվով իրենց փորձերի մասին պատմեն։ Այնուհետև մենք փոշակի սարք, որը կոչվում է գազային խոմատոփ, հա։ Դիտեք, այս սարքի անունը տալ պետք չի, որովհետև ինքը դա ինչ-որ տերմին է, որը ոչ մեկին հասկանալի չի, ուղղակի մասին այդպեսը։ Մենք ունենք հատուկ սարք, որի միջոցով կարող ենք չափել մանրունեի կողմից արտադրված կենսաջրաստի քանակությունը։ Ի դեպս մեր կոլինա, որ ցենց մետաղական փայլ ունի, է, այդ մենակ կոլինա է փայլով։ Էշերիխիա։ Քրիոսիա։ Ամենադժվար եւ ամենաերկար աշխատած նյութերիցս մեկը նանոտեխնոլոգիաներով զբաղվող գիտական կենտրոններից մեկի մասին էր, եւ ես մի քիչ վախենալով էի սկսում այդ նյութը, որովհետեւ դե ֆիզիկա, նանոտեխնոլոգիաներ, ես գիտեի, որ դա իմ ամենաուժեղ կողմը չէ, եւ ես երկար, այսպես գիտահարամաչելի նյութեր էի կարդում, որ հասկանայի այդ մարդիկ ինչով են զբաղվում եւ հասկանայի ոնց գնամ իրենց հետ հարցազրույցանեմ։ Քանի որ մեր նպատակն է ստանալ ցինկի օքսիդի նանոցողեր, նախորդ մենք պատրաստում ենք ցինկի աղով ջրային լուծույթ։ Այդ նյութի վրա երևի աշխատել ենք 3 շաբաթ գումարային, դա բավականին երկար ժամանակ է Հայաստանում մի լրագրողի համար, որ ինքը մի նյութի վրա աշխատի, բայց ոնց որ այդ առումով իմ բախտը բերել է, որ ինձ տրվում է այդ հնարավորությունը, ոչ թե քանակի վրա է շեշտադրումն արվում, այլ որակի վրա, որ եթե լավ որակ ունենալու համար մեզ պետք է 3 շաբաթ, մենք կաշխատենք 3 շաբաթ։ Հիմա արդեն լուծույթին ապելացնում եմ մագնիսը,
որպեսի մագնիսական խառնիչի միջոցով խառնենք։ Ինձ թվում է, որ ոնց որ ամենամեծ փորձությունը ոչ մի մա ինձ համար բոլոր թեմաների մեջ հենց այդ է եղել անել, դա որ արեցի, արդեն հասկացա, որ երևի ինչ թեմա էլ որ վերցնեմ, ինչքան էլ դժվար լինի, ոնց որ մենք կարող ենք թիմով այդ թեման անել։ Ձեռնացեք։ Անպայման Ես քան որ հիմա լաբորատորիայում եմ ու ոնց որ մեր գիտնական գործընկերները թույլ են տվել, որ մի հատ փոճուրիկ փորձանեմ, ու այդքան էլ փորձ չի։ Մեզ պետք է բոլոր կանոնները պահպանելով ոնց որ այստեղ աշխատեմ, ու դե մազերս պիտի հավաքված լինեն, խալաթով լինեմ, հա, ձեռնոցով, ու բացի նրանից, որ ձեռնացեմ հակած, այդ ձեռնոցը պիտի ախտահանեմ, ու ոնց որ հիմա անահիտի օգնությամբ փորձել եմ մանրեներով պատկեր նկարել, հետո մանրեները աճելու են, ու այդ պատկերը մենք արդեն տենց տեսնելու ենք։ Ոչ մի անում։ Բրա։ Սենց։ Նորմալ է, շատ եմ։ Ու ոնց որ արդեն նկարեն վերջացնելուց հետո չորանում է, մանրեները աճում են, ու սենց ճիշտը սիրուն չի ստացվել, բայց փորձել եմ գրեմ ինֆոքոմ սրտիկ նկարեմ։ Այսքան։ Այն որ գիտության լուսաբանման առումով դրական տեղաշարժ կա, միանշանակ, որովհետև ես տեսնում եմ, որ շատ-շատ է հիմա լուսաբանվում գիտությունը, որում լուսաբանվում են եւ գիտության խնդիրները, եւ հենց բուն գիտական նորությունները, այսինքն մեզ մոտ մեր ինստիտուտներում, համալսարաններում, գիտական խմբերի ինչ առաջընթացներ են գրանցում, ինչ գիտական նորություններ ունեն։ Իսկ հենց մասնագիտացած գիտությունը լուսաբանելու մասով կարծում եմ Հայաստանում մի քիչ այդ մասնագիտացած լրագրությունն այդքան էլ զարգացած չէ, այսինքն մենք շատ քիչ դեպքերի կհանդիպենք, երբ որ ունենք դասական տնտեսական լրագրողներ կամ իրավական լրագրողներ կամ քաղաքական, հա, լրագրողներ, նույն ձևել երևի գիտական լրագրությունն է։ Հաշվի առնելով, թե վերջին շրջանում ինչքան շատ ավելի շատ լրագրողներ են հետաքրքրված գիտության լուսաբանման, քան նախկինում, երևի կամաց-կամաց մենք կգանք դրան, որ ավելի պրոֆեսիոնալ, հա, եւ ավելի որակյալ կլինի գիտության լուսաբանումը Հայաստանում։